Ես Արմեն Սաղաթելյանն եմ, Մարտական եղբայրություն միաբանության անդամ։ Մեր միաբանությունում հավաքված են մարդիկ, որոնք մերժում են ամեն տեսակ արտաքին կողմնորոշումները, հույսը դնում են սեփական ուժերի վրա եւ պատրաստ են երկարաժամկետ պայքարի։ Մեր առաջնային խնդիրներից է պայքարի չհանձնվելու գաղափարները հասցնել հնարավորինս լայն լսարանի։ Մենք համոզված ենք, որ պայքարի պատրաստ, այս ամբողջ պարտվողականության քարոզից զզված հայեր շատ կան, բայց շատերս իրար չենք ճանաչում։ Եվ մեր առաջնային նպատակներից է մեր գաղափարակից ընկերներին գտնել ու համախմբելը։ Այդ նպատակով մեր միաբանության անդամները արդեն բավական շատ աշխատանք են կատարել, սկսած տարբեր դասընթացներից, դահլիճային եւ գրասենյակային միջոցառումներից, մինչեւ տեսահոլովակներ, հաղորդումներ, հարցազրույցներ, վերլուծություններ, որոնք տարածում են պայքարի, չհանձնվելու ազգային գաղափարները։ Ցավոք, մեր ձայնը հաճախ չի լսվում, խլանում է ամբողջ պարտվողականության մթնոլորտում։ Շատ դեպքերում մենակ ենք այս պայքարում եւ մեր գաղափարակիցներն էլ իրենք իրենց տեղերում հավանաբար մենակ են իրենց զգում։ Եւ այդ տեսակետից շատ կարեւոր է համախմբումը եւ այս գաղափարների տարածումը ամբողջ Հայաստանով, որպեսզի Հայաստանի ամեն անկյունում լսեն, որ կա այսպիսի տեսակետ, կա չհանձնվելու տեսակետ, կան մարդիկ, որոնք կողմ են երկարաժամկետ պայքարի, բայց այս ամենը անելը բավական դժվար է առանց մեր գաղափարակիցների օժանդակության։ Այսքանը մենք արել ենք կամավորության սկզբունքով, մեր միաբանության անդամների միջոցների եւ ժամանակի հաշվին։ Մենք պատրաստ ենք անել ավելին։ Մենք ծրագրում ենք ստեղծել վերլուծական կենտրոն, որը աշխարհին կնայի հայկական շահի տեսակետից։ Մենք ծրագրում ենք տարածել պայքարի գաղափարը ամբողջ Հայաստանով մեկ։ Մենք ցանկանում ենք ունենալ ներկայություն Հայաստանի բոլոր մարզերում, ունենալ մարզային հանդիպումներ, ունենալ դահլիճային միջոցառումներ, որպեսզի ամբողջ Հայաստանով բարձր պահենք մարտական ոգին, մարտունակությունը եւ բոլորը տեղյակ լինեն, որ կա այսպիսի տեսակետ, կան չհանձնվող մարդիկ եւ կա մի հարթակ, որի շուրջ որ պայքարի կողմնակիցները կարող են պետք եղած դեպքում համախմբվել։ Մեր այս ընդհանուր գործին կարող եք օժանդակել շատ տարբեր ձևերով։ Սկսած նրանից, որ եթե ընդունում եք այդ գաղափարները, կարող եք գալ, այցելել մեզ, ծանոթանալ եւ ձեր մասնագիտության կամ կարողությունների չափով օգնել հենց տեղում տարբեր աշխատանքներով։ Իսկ եթե այցելել եւ մասնակցել աշխատանքներին չեք կարող, իհարկե կարող եք օժանդակել մեզ ֆինանսապես։ Մենք ունենք Patreon-ի էջ, որտեղ կարող եք գրանցվել եւ պարբերաբար վճարումներ կատարել։ Ունենք հիմնադրամ, որի հաշվեհամարներին կարող եք փոխանցումներ կատարել եւ Հայաստանից եւ ցանկացած երկրից աշխարհում։ Եւ վերջում ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր ընկերներին, որոնք աջակցում են մեզ տարբեր ձևերով, սկսած կամավորական տարբեր աշխատանքներից մինչև ֆինանսական օգնությունը։ Վստահ եմ, որ դուք բոլորդ էլ գիտակցում եք պահի լրջությունը եւ մեր արած աշխատանքի կարեւորությունը։ Շնորհակալություն։